քանն որ փոխվեն ժամանակները, ինչքան էլ հազարամյակներ անցնեն, յուրաքանչյուրիս համար մեր մանկության հեքիաթը մնում է այն, այն վարդագույնը, որն ես պատմել է մեր տատիկը. Մեր սերունդը մեծացել ու դաստիարակվել է այդ հեքիաթներով, որտեղ անպայման բարին հաղթանակում է. Այսօր էլ է այդպես. Կարաբաս Բարաբասների, Բարմալեյների պատմությունը տեսած երեխան անպայման պետք է հավատա բարի ու խելացի բժիշկ Այբոլիտի հաղթանակին ու հավատալով պետք է պատմի իր երեխաներին, հետո թորնիկներին, և այդպես սերնդե սերունդ, և ինչքան պետք է սիրես երեխաներին, որ լավ, որի մասին քիչ հետո. Ասում են մարդն անմահ է այնքան ժամանակ, ինչքան նրան հիշում են. Իսկ մեր այսօրվա հերոսին շատերն են հիշում։ Պրոֆեսոր Լևոն Ակոպովիչը իմ հիշողության մեջ մնացել է և դեռ երկար ժամանակ կմնա որպես գիտնական, բայց ես ավելի շատ հիշում եմ նրան որպես մարդ։ Ես լավ գիտեմ, որ գործն է անմահ, ես գիտեմ այդ, իրոք նրա գործը անմահ է, բայց նա միշտ ինձ զարմացնում էր որպես մարդ։ Լևոն Ակոպիչ Երզինկյան, ինչքան էլ ասենք, մինչև վերջ բոլորը ասել չի կարելի։ Նա արտակարգ մարդ էր, մարդ, ինչպես ասում են, լիարժեք, լիաթոք, ինքն էլ շատ մարդասեր էր, առավել սիրում էր իր երկիրը, իր ժողովուրդը, Հանրահայտ նարինեի հեղինակը Լևոն Ակոպովիչ Երզինկյանը եղել է աննկարագրելի, համեստ, լավ մարդ։ Մեր համատեղ աշխատանքը նրա հետ սկսվել է դեռ շատ վաղուց, 1976 թվականից։ Ինձ բախտ է վիճակվել երկար տարիների ընթացքում աշխատել պրոֆեսոր Լևոն Երզինկյանի հետ, որը հանդիսանում էր Միկրոբիոլոգիայի ինստիտուտի հնագույն աշխատակիցներից մեկը, իսկ խորհրդային միությունում առաջատար գիտնական կաթի մանրեաբանության բնագավառում։ Առաջին մարդն էր, որին հանդիպեցի, երբ որ ես մտա այս ինստիտուտ, դա Լևոն Ակոպովիչն էր, և նա ինձ տարավ իրեն կաբինետ, հարցրեց, ասեց, ինչու ես եկի աշխատանքի համար, ասա, այո, տնօրենին եմ փնտրում։ Ասեց, արի մենք իրեր հետ մի քիչ զրուցենք, հետո կգնաս տնօրենի մոտ։ Ես մտանք իրեն կաբինետը, Լևոն Ակոպովիչ սկսեց հարցնել պոեզիայից, գիտություններից, ամբեր ինքը շատ բազմակողմանի զարգացած մարդ էր և շատ հետաքրքիր զրուցակից էր։ Ասեց, ում ես ավելի շատ սիրում, Պուշկինին թե Լերմոն տվին, ասե, գիտեք ինչ, ես երկուսն էլ, այսպես ասած, գերադասում եմ։ Ու ինքը սկսեց ուրեմն Լերմոն տվից մի երկու խոսք, մի երկու բառ ասեց մնցերի բանաստեղծումից, ես շարունակեցի։ Երբ որ շարունակեցի, Լևոն Ակոպովիչը նայեց ինձ ու ասեց, դու արդեն ընդունված ես աշխատանքի, կարող ես հիմա ազատ գնաս տնօրենի մոտ։ 1975 թվականին, երբ որ նայեն են բում բարձրացրեց, մեր հիվանդանոցի բազայի վրա կազմակերպեց կաթնախոհանոց, որտեղ մերվում էր Նարինեն։ Մենք հանդիպում ունեցանք պրոֆեսոր Երզնկյանի հետ, որը մեր մանրամասը բացատրեց Նարինեի առավելությունները և բուժիչ, և որպես սնունդ հատկանիշները, և վերջում ավելացեց, որ դա ոչ միայն բուժիչ տեղամիջոց է կամ սնունդ է, այլ կյանքի երկարակեցության էլեքսիր է, և առաջարկեց, որ ոչ միայն երեխաներին, այլ մեծերն էլ կարող են օգտվել, քանի որ դա հոյակապ էֆեկտ է տալիս։ Տեսակ, ասում էի, չէ, հիշում են, ինչքան պետք է սիրես երեխաներին, որ կարողանա ստեղծել մի բան, որը ոչ միայն բուժի, այլև կերակրի նրանց։ Եվ ամենազարմանալին ինչն է, հազարամյակ է փոխվել, գիտության ու տեխնիկայի այս առաջընթացի ժամանակ, հազարավոր մանկական ծնունդների կողքին, միևնույն է, Նարինեն ուրիշ է։ Նա համոզված էր, որ ամբողջ ազգի առողջությունը դա մատաղ սերունդի առողջությունն է։ Լևոն Ակոպովիչը կատարել էր մի մեծ խիզախություն,
նա անցել էր բոլոր Հայաստանի սարերը, գյուղերը, եւ այն մածունը, որը բնորոշ է այդ շրջանին, այդ սարերին, այդ ջրերին, հավաքել էր մանրուքներ, մեզ կաժանակիր աշխատանք էր կատարել, ստեղծել էր այն միակը, այն հեղինակայինը, որը հետո մենք շատ հեշտ ասում ենք երմեկ, երերկու, նարինե, նարինե էվ, նոր նարինե։ Հղիկան այդ, որոնք ունենք այսպես այնպես ինչ-որ շեղումներ, պարկում են մեզ մոտ հղիների պատալոգիայի բաժնում, ուսումնասիրում ենք և պարզում էր, որ նրա իրանք իրենց համարում են առողջ, բայց ապագա ծննդավերական ուղիները խոսում են այն մասին, որ կարող է լինել ինֆեկցիա։ Իսկ ինֆեկցիան այդ ժամանակ հետ ծննդյան շրջանում հավատացեք, որ տալիս էր բավականի թիվ մայրական թե նորածինների մահացության դեպքեր։ Դրա համար նարինեն մեզ համար դա իրոք հայտնագործություն էր։ Եղան հղիներ, որոնց մենք նախապատրաստում էինք ծննդաբերության։ Այդ նշանակում է, որ այդ ուղիները, որով կանցներ նորացինը, ծնվող երեխան, պետք է լինեին մաքուր։ Օգտագործելով այդ նարինեն, մենք ստեղծում էինք որոշ բիոցենոզ, որը ապահովում էր առողջ ճանապարհ, առողջ երեխային անցնելու համար։ Լևոն Հակոբյանի խորհրդով տարվեց բուժում մաստիտների։ Իսկ ինչով կարող ենք օգնել նորածինին։ Նա ուներ երկու վտանգավոր օջախներ, դա պորտալարն էր, պորտը, որը կտրում էինք, մշակվեց նարիներով։ Երբ որ կուրծքը վերցրեց, ուրեմն նրա բերանը և քթիկի մեջ նորից կաթացում էր միկ կաթիլ, կաթիլներով նարինեն։ Նարինեի օգտագործումը տվեց զգալի իջեցում թարախաբորբոքային բարդությունները, որը հաճախ տեղի են ունենում հետծննդյան շրջանում, թե ծննդկանի մոտ, թե նորածինի մոտ։ Էպիդեմիոլոգիկ ասպեկտով հղիների և բուժ պերսոնալի կոկակրությունը կանխելու նպատակով օգտագործված նարինեն տվեց հոյակապ արդյունքներ։ Մենք հիվանդանոցում շատ-շատերս օգտվում էինք դրանից, այդպես շարունակվեց երկար ժամանակ, ես օգտվում էի, հետո անցա երեխաներիս կերակրելուն, հետո թորնիկներիս, այն նարինի անունով թորնիկ ունեմ, որը իսկականից նարինեի վրա է մեծացել։ Դե նարինեն ինքը հոյակապ ազդեցություն է ունենում ստամոքսային տրակտի վրա, և երեխաները առողջ են լինում դրանից։ Ես ինքս էլ այս վերջին ժամանակները նորից օգտվել եմ նարինեից, և որտեղ պրոբլեմներ ունեի ավեստամոքսային տրակտի, և նորից արդյունքը տեսել եմ։ Մի շնորհիվ Լևոն Երզինկյանի մեծ հաջողությունների հասավ Հայաստանի կաթի արդյունաբերությունը և պանրեագործությունը։ Լևոն Երզինկյանի բազմամյա աշխատանքների շնորհիվ ստացվեցին կաթնաթթվային բակտերիաների նոր տեսակներ, որոնցից մեկը հանդիսացավ հանրահռչակ նարինե բուժիչ և սննդարար կաթնամթերքի հիմքը։ Սկզբնական շրջանում աշխատանքները տարվում էր, որ ստանան ակտիվ բակտերիաները, որոնք օգտագործեն բուժման համար, դիզինտիրիայա, որով այն այն ծիֆ է, սալմանելոզ է, որով է լուծեր են արյունալից, այդ բուժման իմաստով այն ժամանակ դեռ որպես ծնունդ մանկական խոսք չէր գնում, և այդ շտամը 317-402-ը, որը հետո կոչվեց նարինե, օգտագործվեց և ոնց որ և մայրական կաթը փոխարինող և որպես ծնունդ, հետագայում 63 թվից հետո եղավ, և 66 թվականից արդեն ներդրվեց Հայաստանում միստրների խորհրդի որոշմամբ։ Միջև այդ ուղղակի անունը չէր օգտագործվում, բայց կար, որպես բուժիչ օգտագործում էր, բայց նա միայն այն ինչ էր օգտագործում, դրա համար չէր շեշտվում։ Շեշտվեց փաստորեն հիմնականում
Գյուտը, որը որ օգտագործում են շատ եւ շատ մարդիկ, եւ երեխաները, եւ մեծահասակները, եւ այդ գյուտը, որը որ բերում է շատ օգտակար է եւ հիվանդների համար, եւ նույնիսկ կարող մարդկանց համար, կրում է իմ անունը, եւ հատկապես ավելի զգում հպարտություն, որ Ճապոնիայում այդպիսի զարգացած մի երկրում օգտագործվում է գյուտը եւ կոչվում է Բոննարինը, եւ այդ անունը պահպանվել է իմ պապիկի խնդրանքով, քանի որ նա ուզեցա, որ իր գյուտը Ճապոնիայում անունը չկորցնի, կոչվի Նարինե։ Մենք գնացինք Մոսկվա, որպեսզի վաճառենք նրա մածունացի դա ֆիլմը։ Ես զարմանում էի, ոչ մի շահ, ինձ տունը նա չէր իմանում ոսկին ինչ է, դրամը ինչ է, մենակ որպես գիտնական։ Եվ իրոք ես Տոկիոյում տեսա այդ նրա այդ ացետաֆիլ մածունը, ոնց որ Հայաստանում վաճառում են Պիվան բանկայում, վաճառում էին այնտեղ, եւ մարդիկ կային, որ շատ նյութական օգուտ ունեցան։ Լևոն Ակոպովիչը չէր էլ մտածում, որ նա կարող է նյութական օգուտ ունենա, նա հպարտանում էր, որ իր գիտությունը մարդկանց օգնություն տվեց, առողջություն տվեց։ Եվ հիշում եմ, որ երբ որ մենք նստած էինք ճապոնացիների հետ ու բանակցություններ էինք վարում, որ այդ ացետաֆիլ կաթը վաճառենք, նա երբեք չէր հետաքրքրվում, թե 10 ռուբլով կվաճառեն, թե 15 ռուբլով։ Կարևորն էր նրա համար, որ ճապոնացիները այդ գիտությունից բժշկական օգնություն ստանան։